Helila, Heli. Ertan kamare regi. Հայրենի քսիրում են ոչ թե նրա համար, որ այն մեծ է, այլ նրա համար, որ այն քոնն է։ Քոնն է նաև այն հայրենիքը, որն այսօր օտար հողում է։ Օտարն է վայելում այն ջուրը, հողը, օդը, որտեղ մեր պապերի ապրածն է տեսածն ու զգացածը։ Այնտեղ պատմական հայրենիքն է, Էջգիրը, ուր նաև հայի երազանքն է, օտարից տուն բերելու անհակ կարոտը։ Յուրաքանչյուր հայ պետք է ճանաչի իր հայրենիքը, որտեղից է սկսվում և ուր է հասնում։ Լոռի Արցախ բարեկամության կողքին Վալեքս խմբի ընկերությունների դեմս Base Metals ընկերության էլի մի հորիզոն գծվեց ճանաչողական այդ ուղտ, որը կհասնի պատմական հայրենիք, Արևմտյան Հայաստան։ 2600 կիլոմետր շրջակայության պատրաստվում են մեկնել ինչպես Վալեքս խմբի ընկերությունների աշխատակիցներն, այնպես էլ Լոռու մարզպետարանի աշխատակիցները։ Արևմտյան երկիրը տեսնելու հնարավորություն ունեին նաև արցախցիները։ Լուսաբացը բացվում է ու լույս վառում հայրենաճանաչության ուղտի համար։ Բարի ճանապարհի աղոթքն ու մոմերը ուխտավորները վառում են Գյումրու 7 վերք եկեղեցում։ Սահմանն անցնելուց հետո հասնում ենք հայկական բարձրավանդակ, որի մեծ մասը մոտ 140,000 քառակուսի կիլոմետրը գտնվում է Արևմտյան Հայաստանի տարածքում։ Առաջինը մեզ դիմավորում է Ծովական հյուսիսոր լիճը։ Լիճը հայկական լեռնաշխարհի հյուսիսարևելքում է, նույն ինքը Չելդերն է։ Թուրքիայի Արդահանի նահանգումը, որը լավային արգելափակման ծագում ունի և ծովի մակարդակից 1959 մետր բարձրության վրա է։ Ծովակ հյուսիսոն տեկտոնական գոգավորության մեջ է և նախկինում խորը հովիտ է եղել ու փակվել է լավային պատվարով։ Երկարությունը հյուսիսից հարավ մոտ 20 կիլոմետր է, լայնությունն էլ հյուսիսում 16 կիլոմետր։ 140 կիլոմետր ճանապարհ անցնելուց հասնում ենք Արևմտյան Հայաստանում գտնվող մեր 5 մայրաքաղաքներից մեկը՝ Կարսը։ 928-ին Կարսը Հայաստանի 10-րդ մայրաքաղաքն էր։ Հայ և օտար մատենագիրները հիշատակում են Կարուց բերդ, Ամուրն կարուց, Ամրոցն կարուց և նման այլ անվանումներով։ Ասում են, որ անվանումն առաջացել է հայերեն հարս բառից։ Ըստ ավանդույթի հայոց թագավորի հարսնացուն զբոսանքի ժամանակ դուրս է եկել այդ վայրից և նա հաճախ էր այստեղ գալիս։ 963-ից 1065 թվականները եղել է հայկական ֆեոդալական Կարսի թագավորության կենտրոնը։ Գրականության մեջ հանդիպում է նաև Ղարս տարբերակը։ Կարսում է առաքելոց եկեղեցին, որը կառուցվել է հայոց Աբաս Բագրատունի թագավորի ժամանակ, կենտրոնագմբեթ շքեղ կառույցն այսօր էլ է կանգուն, բայց մզկիթի վերացված։ Հերվում նաև Կարսի բերդն է, անառիկ իր հմայքով, որտեղից էլ բացվում է Կարսի իր ողջ պատկերով։ Չարենցի Կարսում է նաև Սուրբ Վարդանի կամուրջը, որտեղ իր թափառաշրջիկ բարեկամի համար բանաստեղծը տնից թաքուն ուտելիք էր հասցնում։ Հենց կամուրջի դիմաց է Եղիշե Չարենցի հայրական տան փլատակները, այն տան, այն Կարսի, որտեղ բանաստեղծ Չարենցն այդպես էլ չհասցրեց հրաժեշտ տալ Կարինե Քոթանջանին։ Թուրքերն այսօր այս տունը վաճառքի են հանել։ Ու էլ ամեն մեղքի համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչք սահերուն, թե Կարինե Քոթանջանին տեսնեք Կարսի փողոցներում, ասեք նրան Չարենցն ասավ մնաս բարով, մնաս բարով։ Տնից փոքրինչերու հայկական փողոցներ հիշեցնող ճարտարապետության պատված փողոցում նաև այն դպրոցն է, ուր հաճախել է բանաստեղծը։ Չարենցի գիմնազիան այսօր հյուրանոց է դարձել։ Հենց այստեղ է, որ ուխտավորների ճանապարհը հատվում է համշենահայերի հետ։ Մենք ցեզ դեսակ ին փոլորվոյ նորմալիստիկ դակի։ Իրենց արմատների ոգով ու արյան կանչով եկող կարոտը երկար զրույցի ցանկություն տվեց։ Բարև հայեր։ Ուղևորվում ենք դեպի Վան, հայոց առաջին մայրաքաղաքը սպասում են։ Վանի բերդը հիմնադրվել է մեր թվարկությունից առաջ 9-րդ դարի առաջին կեսում։ Վանը աշխարհի հնագույն քաղաքներից մեկն է և գոյություն ունի մինչև օրս։ Պատմական անցյալում Վանը մտել է Վասպուրական նահանգի Տոսպ գավառի մեջ։ Մի կողմում գեղատեսիլ Կապտաջուր ծովակն է, մյուս կողմում ժայռի վրա գտնվող բերդը։ Վանի բնակության մեծ մասը հայեր էին և հիմնականում զբաղվում էին արհեստագործությամբ ու առևտրով։ Մինչև 1915 թվականը
անվանում ապրում էր 40,000 մարդ, որից 30,000-ը հենց հայեր էին։ Այստեղ են եղել նաև վանեցիների տները։ Իսկ ուրարտական ժամանակաշրջանում կառուցված վանաբերդում գտնվում են Արգիշտիի, Մենուայի, Ռուսայի դամբարանները։ Բերդի ամեն մի քարի մեջ հայկական շունչ է, Քարակերտ Հայաստանի մի մեծ մասնիկը, որտեղ նույնիսկ թուրքը մեր լորկեն է երգում։ Քայնի ռիկա, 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 օպո։ Լորկե, լորկե, ամոր պարեք, եկեք պարենք լորկե։ Լորկե, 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 լորկե։ Լավում ենք այստեղ, իրականացնում ենք բոլորիս երազանքը ու դա իհարկե հրաշալի է։ Ավելի շատ կարոտ ու ափսոսանք իհարկե, որ տեսնում ես ամենուր հատկապես Թուրքիայի դրոշները ամենուր ծածանվում են քո երկրի վրա, որը քո պապերի երկիրն է, պետք է լինեին մեր դրոշները, մեր լեզվով խոսացող մարդիկ ու մեր լեզվով ցուցանակներ։ Տեսնենք արևմտյան Հայաստանը, մեր պապերի երկիրը։ Էմոցիաները շատ-շատ են։ Ուզում եմ կոչանեմ բոլոր հայերին, գոնե իրենց կյանքում մեկ անգամ հնարավորություն ստեղծեն գտնվեն Արևմտյան Հայաստանում, տեսնեն ինչ գանձեր ունենք թողած, ինչ հրաշալի տեղ ունենք, ես ինչքան ուրախ եմ, այդքան է հուզված եմ նրա համար, որ տեսնում եմ ինչ գեղեցկություն ունենք, ինչ հրաշալի մշակութային կոթողներ ու սենց եւ մերնա եւ մերը չի։ Արջևում Մհերի դուռն է, որը հավերժ չի բացվում։ Ավանդույթն ասում է, որ այստեղ փակված է աշխարհի անարդարությունից խրոված Սասնա Ծռե ցուցազներգության վերջին հերոսը, փոքր Մհերը։ Մի զրույցի համաձայն էլ ամեն տարի համբարձման ու վարդավարի գիշերը, երբ երկինքն ու երկիրը համբուրվում են, Մհերն իր հրեղեն նժույգով դուրս է գալիս, շրջում երկնքում ու երկրում, բայց համոզվելով, որ դեռ գետինը չի կարող դիմանալ իր ծառայությանը, նորից վերադառնում է իր տեղը։ Այստեղը ասում են, թե Մհերը դուրս է գալու այնտեղից ազատելու հայու աշխարը, չար ուժերից եւ հիմնելու երջանիկ թակավորություն։ Ավանդության մեջ պահպանվել է նաեւ մի հրաստո երկրորդ գալեստյան եւ աշխարը չար ոգիների իշխանությունից ազատելու գաղափարը, իսկ Մհերի դուրը դեռ ներսում է, անարդարությունն էլ դրսում։ Ամեն ինչ, որ մենք կարդում ենք գրքերում, վեպերում, պատմության մեջ, այդ ամենը աչքով տեսնել իրոք ինձ համար դեռ անիրական։ Դուք կզարմանաք, բայց ես ավելի շատ ցավ եմ զգում մեկ էլ ճղայնություն։ Ես անկեղծ կասեմ, ճղայնություն, որ ոնց կարա ինք մենք այսքանը թողնենք ուրիշին։ Վանակատուն ու Վանատարեխը զբոսաշրջային քաղաք դարձած Վանում գրավում են զբոսաշրջիկին, իսկ Արևելյան Հայաստանից իր պատմական երկիրը եկած հային մտածելու ու ափսոսելու էլի մի միտք է տալիս, որքան հարուստ ու արժեքավոր է այս երկիրը։ Անացուղիս գղզուվարա, ինչպես բիբը աչքի մեջ։ Դեպի Ախթամար ճանապարհն անցնում է Վանալեջի ափով, մոտ 40 կիլոմետր։ Լեջի կապույտ ջրերի գեղեցկությունից անհնար է կտրվել։ Արևմտյան Հայաստանի սրտում Վանալիջն է իր ողջ հմայքով։ Համարում է, որ ամեն հայ ցանկացած հայ գոնը մեկ անգամ պետք է նախ առաջինը լինի Արցախի հողի վրա եւ երկրորդը տեսնի Արևմտյան Հայաստանը։ Հիմա ցիծաղի դվանացովի ոքրիկ գյուղի ցարապնյա ծովները մատնում գաղտագողի ամեն գիշեր մի տղա ծովները մատնում գաղտագողի ամեն գիշեր մի տղա։ Երագույններով հայկական երկու բարով դեպի Ախթամար կղզի 921 թվականին այստեղ կառուցված Սուրբ Խաչի եկեղեցին, որտեղ դարձյալ կբարձրանան աղոթքները, կվառվեն մոմերը, խնդրանքով, որ Աստված ողջ հայության երազանքը ի կատարածի։
որ արևմտյան Հայաստանը դարձյալ լինի հայինը ու հայհողում։ Խաշտաճար Արծունյաց հարստության ու պարքի վկան է, որը կարուցել է ճարտարապետ Մանվելը 1915-1921 թվականների։ Միակ տաճարն է այս երկրում, որ Սուրբ Խաչն է պահպանում վանաաշխարը, պապերի երկիրը։ Տաճարում հայ քրիստոնեական աղոթք է հնչում ու հայրմերը տարածվում ամբողջ վանաաշխարով։ Հայրմեր, որ երկիրն ես, Սուրբ Եղեսի անունով, եկես սե արտայությունով, Եղեսի անունով, որպես երկիրն ես երկրին, Հսաց մեր համապասոր, դուր մեզ այսօր, և թողում ես պատիս մեր, որպես և մենք թողում մերոց պատապանած, և մի տանուս մեր զիքործություն, այլ պետյած մեր զիչալին, զիքոյ արդայություն և ծողություն և պարդավիդյանս ամեն։ Տեր Միքայելը նաև օրհնություն է տալիս երիտասարդներին։ Բալեքս խմբի ընկերության կողմից էլ Սուրբ Խաչեր, որոնք կպահպանեն այս նորաստեղծ ընտանիքը։ Իսկ նշանը կմնային, որ հայի ամեն մի սերունդ պարտավոր է իմանալ իր հայրենիքի, իր պատմական երկրի ուժն ու զգալ նրա ահեղ զորությունը և փոխանցել հաջորդ սերունդներին։ Ուխտագնացությունը դա հոգևոր ճամփորդությունը երկրից դեպի երկինք, և այսօր էլ մենք ուխտավորի դժվարին ճանապարհը բռնելով, իսկ մենք բազմաթիվ դժվարություններ ունեցանք միջև հասանք այս վայրը, եկել ենք աղոթելու, եկել ենք մեր ուխտը վերանորոգելու Աստծո հետ, եկել ենք աղոթ բարձրացնելու մեր հայ ժողովրդի համար, մեր եկեղեցիների համար, մեր հավատքի համար, մեր բարոր կյանքի համար, և աղթամարի եկեղեցում գտնվել մի ուրիշ հոգևոր զգացմունք եմ ապրում, և կարծում եմ բոլոր ուխտավորները այդ զգացմունքը ապրեցին։ Մենք հնարություն ունեցանք ներսում աղոթ կատարելու, տերունական աղոթ քանելու, պատարակից մի հատված երգելու։ Կարծում եմ յուրաքանչյուր մարդ, ով պիտի լինի այստեղ, պիտի գա այն գիտակցության, որ թեև այսօր սա մերը չէ, մեր տարածքում չէ, օտարինն է, բայց այն մեր սրտում է, այն մեր հոգում է, և յուրաքանչյուրս պիտի կարողանանք գոնե այսպիսի հնարավորություն ունենալու դեպքում այցելենք մեր սրբավայրերը, աղոթք բարձրացնելու մեր ժողովրդի համար, փառք տալու Աստծուն, որ ապրում ենք, որ հայ քրիստոնյա ենք, և այսօր ազատորեն կարողանում ենք դավանել մեր հավատքը։ Ուշ եռան չպիտի խնայենք շենացնելու մեր երկիրը, եթե մենք ուժեղ լինենք, եթե մենք կայուն լինենք, եթե մենք հզոր հայրենիք ունենանք, հույս կունենանք նաև, որ իմաստուն դիվանագիտության արդյունքում ժամանակին այս տեսիլքը իրականություն կդառնա, և երևի թե մի օր այդ հույսը կունենանք, որ այս հողերը կլինեն մերը։ Մենք հրաժեշտ ենք տալիս Վասպուրական աշխարհին և ուղևորվում Տարոն աշխարհ 220 կիլոմետր հեռվում Մուշն է սպասում։ Մուշում է նաև Սուրբ Մարինե եկեղեցին, որը կիսավեր է, և հայկական գերեզմանատունը, որտեղ ամփոփված է նաև Գևորգ Չաուշի աճյունը։ Սա էլ Արածանիի վրա գտնվող Սուլուխի կամուրջն է, որտեղ անհավասար մարտում զոհվել է Գևորգ Չաուշը։ Կամուրջն ունի 190 մետր երկարություն ու կառուցված է 12 կամարների վրա։ 1907 թվականին մայիսի 27-ին թուրքական զորքերին հաջողվում է շրջապատել Գևորգ Չաուշի զորաջոկատը։ Կամուրջը մարտի համար նպատակահարմար վայր չէր, քանի որ ոչ մի սարք չկար, այլ ամբողջը հարթավայր էր։ Ֆիդայները ստիպված էին մարտնչել Գևորգը Հագոյին, ու մի քանի ֆիդայների կարգադրում է կյանքի գնով պահել Սուլուխ կամուրջը, անհավասար կռիվ է լինում։ Գևորգը գալեի հետ բարձրանում է տանտանիկ ու այնտեղից է կռվում։ Օրվա առաջին կեսը հայերը լավ դիրքերում էին, նույնիսկ տապալվել էր Քյոսա Բիմբաշին, կռվի ընթացքում զոհվեց Գալեն, իսկ իջանց փչացավ Գևորգի
հրացանից սպանակը։ Մինչ Չաուշը հրացանը կարքի էր բերում, թշնամու գնդակը տիպավ նրա ծնկին ու անցավ թիկունքի միջով։ Տարիներ շառնակ հայերը, ինչպես Արևմտյան Հայաստանից, այնպես էլ Հայաստանից ու Սփյուռքից, այցելում էին Մուշ և հարգանքի տուրք մատուցում հերոսին, այցելելով նրա նահատակման վայր, Սուլուխ Կամուշ, ինչը դուրս չէր գալիս Թուրքիայի ղեկավարությանը, և 1956 թվականին թուրքերը պայթեցրին Սուլուխ Կամուրջը։ Կամրջի 3 կամարը ամբողջությամբ փլվել էր և կամուրջը դարձել անանցանելի։ Սակայն Մուշ քաղաքի հայ համայնքը միանգամից արձագանքեց ոճրագործությանը։ Արմեն Գալստյանի գլխավորությամբ Մուշի հայերը մի քանի անգամ նամակով դիմեցին Եվրախորհրդին և վերջապես 2009 թվականին Սուլուխ Կամրջի փլված 3 կամարները վերակառուցվեցին։ Հելիր գելորք ելիր դուշմարը չավե, հայոց ազգի համար կրվելը պարք է։ Ելիր չոշ ելիր դուշմարը չավե, հայոց ազգի համար մերնելը պարք է։ Մուշ եմ ծնվել, Մուշ Կաբրին, հայ եմ, շատ ուրախ եմ, որ հայ եմ, համարյա քրդերի կեսը իրա տատը հայ է, կեսը իրա տատը հայ է, ասմա բանա, ես իրա կատ եմ խմել, ամեն մեկի կուզե Գևոր Չաուշ որտեղ ազոհվել, Գևոր Չաուշի գերեզման որտեղ է, Գևոր Չաուշը չգիտեմ մյուս ֆիդայիները, Սերուպը, Դժոխ հրայրը, Մագարա, Խազարա, իրա հոգի միշտ Մուշուն տվել է, հիմա էլ Մուշուն թաղված է, Մուշ և Սասուն, հա, ամենա ուժեղ կրիվ ստեղը գնասել և հայեր ճիշտ են ասել, ես աշխարի դրախտը ստեղը, Մուշա, տարոն դեշտավայրը, ինչու, մեկ պատմություն ունեն ստեղ, մա իմ ես ոչ մի գյուղ անոնը, ոչ թուրքեր ենա, ոչ քրդեր ենա, ոչ մի բան, և Մուշ, Վան, լրիվ հայր ենա անոնը, Բաղեշ նույն, Կարս նույն, լրիվ, մեկ հին ազգ են ստեղ, մեր հողը ստեղ է հել, 1912 թվի հաշվել են ամբողջ Թուրքիայի մեզ տարասկում, 15 միլիոն բնագիչ ա եղել, 4 միլիոն 350 հազար հայություն ա եղել, մենք ստեղ են, հայեր ստեղ են, բդի հայեր կան ստեղ ապրեն, ոչ փախնեն Ամերիկա, ոչ ասեն երթան Լոս Անջելես, չգիտեմ Ֆրանսիա որտեղ, մենք բդի կան մեր հողը, քիչ մնաս, մենք եթե ուժ հավաքեն, մենք մի քիչ գաղափարով քայլեն, դժոխ հրայրի նման, Ֆիդայի դժոխ հրայրի նման գաղափարով ըլլան, մենք ամեն ինչ կարան ազատեն, շատ լավ կեղնի, մենք մեր հողը հետ կվերցնեն, մենք ազատ են ես հողը, կարվա, չգիտեմ կյանքը ինչ կար, ես կուզեմ տենամ, չտենամ են ծավակներ կտեսնեն, հիչ, ուրիշ բան չեմ մտածում։ Մեկ էլ, մեկ պետի մեզի սիրեն, հայեր, հայերի սիրեն, մեր մեջը պետի դավաճան հայեր չլան։
Հովի կամուրջն էլ բազմաթրիչք տուֆաշեն մի կամուրջ Արևմտյան Հայաստանի բասեն գավառում։ Այն Բինգյոլի լեռներից սկիզբ առնող Արաքսի եւ Էզրումի այս պտկունք լեռներից հոսող Մուրց գետերի խառնարանի վրա 8-րդ դարում է կառուցվել։ Ասում են, որ կամուրջը կոչվում է Հովի, որովհետեւ Արաքսը վարարելով քանդում էր կամրջի հիմքերը, ինչը որ կառուցողները խնդրում են Հովիվներին դնել հիմքի առաջին քարը, որպես արդար ու աստվածահաճո մարդկանց։ Կամրջի կառուցումն էլ ավարտվում է հաջողությամբ։ Այստեղ նաև ուխտավորները հաջողությամբ բար են բռնում։ Կանի սպասում է Սմբատաշեն խրող սպարիսներով, որի հենց մուտքի դիմաց Բագրատունյաց տոհմի զինանշանն է ու վազում է արյուծը։ Հետ տալով ժամանակը, երբ 1961 թվականին Անին հրճակվեց հայոց 11-րդ մայրաքաղաքը։ Անին հրճակավոր է իր եկեղեցիներով։ Սա Անիի մայրտաճարն է, որը կառուցվել է Տրթաճ ճարտարապետի կողմից 1981-ից 1001 թվականներին և որը համարվում է հայ ճարտարապետության գլուխ գործոց։ Անիում ենք հայոց 11-րդ մայրաքաղաքում, որտեղ անգամ ավերակների մեջից զգացվում է հայի ոգին, նրա գործը, ապրածն ու տեսածը, զգացածը, իսկ տաճարներում դեռ լսվում է հայրմերը։ Հայրմեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունքով, եկես է արքայությունքով, Եղիցին կամքով, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք ողնուք մերոց պարտապանած, եւ մի տանիս մեզի փորձություն, այդ պերկի ազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ պարտ Հավիտյանս ամեն։ Սուրբ Փրկիչն էլ 1035 թվականին է կառուցվել։ Եկեղեցու ընդհանուր հորիվածքն այնքան միասնական է եղել, որ անգամ մեջտեղից կիսվելուց հետո էլ գմբեթը չի փլվել։ Հոնեցի եկեղեցին էլ դրսից ու ներսից զարդարված է բազմաթիվ քանդակներով ու նկարներով։ Իսկ Ախույան գետը Շիրակի դաշտավայրից այս կողմ է բերում, տեսնեմ Անին ու նոր մեռնե ոսկերը, որոնք ավելի քան հզոր են այս հողի վրա։ Ախուրյանի ջրերի պես զմրուխ պեշեր համբուրելով, դարած մի նոր սիրո դղյակ, տեսնեմ Անին ու նոր մեռնե։ Սարտարվա քարոտ ունի իմ երազը հազարատև, Սարտարվա քարոտ ունի իմ երազը հազարատև, ահ թե գուզվուր դերաբերա տեսնեմ Անին ու նոր մեռնե։ Բոլորս նույն աղոթքն էինք անում, որ կործրածը ետ բերենք, որ լուսավորվեն մեր նախնիների հոգիները, որ բոլոր են զոհերը, որ ունեցել ենք եղեռնի ժամանակ, նրանց հոգիները փառավորվի, տեսնեն, որ իրենց անուններն անմահ են, որ հիշում ենք ու աղոթում ենք նրանց հանգստության համար։ Եվ այն շարականը, որ մեր Տեր Միքայելը երգեց, կարծես շունչ տարել եկեղեցիներին, ցանկացած եկեղեցի, որտեղ մենք միասին աղոթեցինք ու երգեցինք, արթնացավ,
շունչ ստացավ, հայի շունչ ստացավ եկեղեցին։ Իրականում շատ եմ երազել, շատ եմ պլանավորել, բայց Փառք Աստծո հիմա ստացվել է աննկարագրելի այն ինչը, որ մենք մեր աչքերով տեսնում ենք, ինչքան էլ որ մեզ պատմեն, մենք կարդանք տեսնենք նկարներով, այն ինչ որ զգում ենք, չենք կարող արտահայտել ոչ մի կերպ, անին չեմ կարող նկարագրել, թե ինչ ինքը թե պետք քանդված, բայց ինչ հպարտ տեսք ունի, ինչ հզոր քաղաք ա եղել։ Ես շատ կուզեմ, որ ամենքս, ամեն հայ, որ գետում էլ գտնվի աշխարհի, գոնե ցանկություն ունենա, ու մաքսիմալ փորձեր ցանկություն իրականացնի, հայտնվի ես հողերի վրա, տեսնի իր աչքերով պարոն և տիկին Արուշանյաններին, ում շնորհիվ, ում օգնությամբ մենք ամբողջ տուրի ընթացքում տեսանք ավելին, իմացանք ավելին։ Ֆելեքս խմբի ընկերությունների փոխնախագահ Բեյզմետրս ընկերության գլխավոր տնօրեն Արթուր Մկրտումյանի աջակցությամբ, համագործակցությամբ և բարեկամությամբ լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի այսպիսով իրականություն դարձավ տասնյակ լոռեցու երազանք, նախնիների գորուսյալ հայրենիքը տեսնելու բացառիկ հնարավորությունը, արևմտյան երկիրը ճանաչելու աննկարագրելի զգացողությունը։ Հարյուր տարի ես ուխտարի տեսնել երկին իմ պապերի, տեսնել Անետ Կարպետյան, Արեն Ավաքյան, Արևմտյան, Հայաստան։ Տեսնել կղզին նախ համարա, հազար տարվա